Քեսաբում հիմա 30 40 հայ է մնացել, քանիսն են ողջ, քանիսը մեռած, բարձ չէ, ասում են 4 տարի առաջ Քեսաբից Հայաստան եկած Սերժ եւ Արամ Խալուկյան եղբայրները։ Ինչպես Քեսաբից հեռացած գրեթե բոլոր հայերը պատրաստ են վերադառնալ։ Մենք հիմա հույսով ենք, որ Քեսաբ հետ կարողանանք վերադարձնենք եւ մենք սաղով պատրաստ ենք այդ վերադարձնենք Քեսաբը ու գնանք այդ ընդեղ ապրենք։ Ազգային ժողովի падգամավորների Լաթաքիա այցի նպատակը հենց քեսապցիներին օգնության ձեռք մեկնելու, նաև պատմության կրկնությունը թույլ չտալու համար էր։ Հայի խնդիրների շուրջ միավորվելու մշակույթի ձևավորման անհրաժեշտություն կա, վստահ են падգամավորներ Թևան Պողոսյանն ու Էդմոն Մարուկյանը, ընդգծելով, որ խմբի այցը մասնավոր էր եւ այդ առիթով շահարկումները տեղին չեն։ Երբ քեսապն ազատագրված կլինի, նույն միահամուր ուժերով պետք է նրանց օգնել վերահաստատվելու իրենց բնակավայրերում։ Բայց վերջի 100 տարվա ընթացքում, գիտեք, ասում են 3, քեսապցիները ասում են նաև, որ 4 անգամ են տարհանվել, որ այլևս այդ բանը պատմության մեջ չկրկնվի։ Պատգամավորները հիմա տեղյակ են այն ամենից, ինչ պատմել են ականատեսները։ Հենց նրանք են վստահեցրել, միայն հրոսակները չէին կարող գրավել քեսաբը, եթե թուրքական բանակը չաջակցեր։ Սահման հսկողները տեսել են, թուրք սահմանապահները հետ են քաշվել ճանապարհ տալով հրոսակներին։ Այդտեղ մարդկար, որը գերի էր եղել, երեք օր պատմելի դեպքը, իր հեռախոսի մեջ ուներ սպանված այդ երևների նկարները։ Ինքը պնդում էր, որ նրան տարբերեն շենքը ընդհանրապես, երիկը մի կերպ կարող էր բացատրել, որ ես հայ քրիստոնյա եմ, մի օր իմացել էին, ասել նա գյավուր է, թե՞ս սպանել։ Հակամարտությունից առաջ տեղեկություն կար, որ զինյալներին օրը 400-ական դոլարով էին վճարում։ Հիմա ֆինանսավորում չկա, սկզբունքն այլ է։ Ֆինանսավորում այլևս չկա, բայց ասում են, ինչքան թալան է ձերն։ Եվ նաև պատմում էին, որ Հալեպի գործարանները, Հալեպի հարստությունները, մեր հայկական եւ ընդհանրապես, այսպես ասած, բոլդ ու գայքով քանդել տարել են Թուրքիա։ Հայերը շատ ճիշտ կողմնորոշվեցին, թե հայկական սոցցանցերը, թե մեր падգամավորների այցը, թե Սերժ Սարգսյանի հայտարարությունը Հագայում արձագանքը դարձրեց ավելի մեծ, կարծում է թուրքագետ Արտակ Շաքարյանը, բայց եւ հորդորում Քեսաբի խնդիրը ուրճացնելով չհասցնել ստի հատվածի։ 2 տարի վաղեմության Հալեպում կատարված սպանդիվիդիոները սկսեցին ներկայացվել որպես Քեսաբում դաժան սպանություններ, ինչը բնականաբար շատ մեծ դրամատիզմ ավելացրեց, արդյունքներ բերեց, սակայն թուրքերը այսօր օգտագործում են այս փաստը եւ ասում են, այ տեսնում եք, հայերը կեղծ վիդեոները ցուցադրում են իբր թե քեսաբում սպանությունների մասին, ինչքանով եք վստահ, որ առաջի համաշխարհային ֆոտոների մի մասն էլ նման օրինակ մեխանիզմի արդյունք չէ։ Հիմա Հայաստանը պետք է փորձի միավորել համայն հայության ուժերը միջազգային տարբերատյաններում, պնդում են падգամավորները, արդարությունը վերականգնելու ճանապարհը դա է։ Աննա Գրիգորյան, Արկադի Գրիգորյան, ժամը լրատվական։